Մեր պատգամը,
получаешь огурки без гриня и можно. Мельмеч у меня и в цепен у меня мельмеч, а им подлаж так обучено. Вот мы не смеемся амать, право нам мельян без уровня. Когда его Христос им не асу, божечка, а вы не мельцелька, а герой, если за вы нам амать, ян без уровня, если бы там ян без уровня. Айсора и гармин, я гиор, я был мишум, я мельмеч, а я гирецу. А за рабора и нам атак на их уровня. Որոնց շատակը պետք է դողնենք նաև այսնիկող շապատման տացում, այսօր պետք է պրգին մտացեն նրամասին, որ մեր ուժը մեր միանցականության մեջ, մեր ավոտքի մեջ, մեր հավատքի մեջ, դա ինչ յուրական չուրը շատ մեծ դեր և նշանակություն ուշներ կգան կելս դատավ չի լինել, տեր հայրը մենակ չի լինել, նա մտացում եմ, որ տեր որանի վրա կան երկու դպրիներ, տեր որ ամար բավական է, մեր տղանները թող ներկև է կան, ինչ կարիք կա, որ տեր որ թողուրիշները ողնել, գերեցիկ խոսում միասում է, որ յոթ մահացում մեհկերի ծանքի մեջ պետք է հավասեն նաև ուս երորդը, անտարբերություն։ Ես ուրում եմ, որ մենք միշերով այն հազարավոր ժամները, որոնք ունեցան մեր Նաև մենք պատրաստականություն ունանք այսօր ոչ մենք մեր ներկայության այդ պատարակին և եկեղեցուկ կյանքին մեջ ապտիվ մասնակցության օգուտ բերել և եկեղեցուկ և ոգևոր բոգին և ամբողջ հայտանայքին, ձեր խելքով, մտքով, հոգով, առանց ձեզ և հոգևորական են և եկեղեցին դատարկ է, ու ակի կարոգց են դեմ։ Հեսեք մեր հայրերը իրենց արյամ պահեցին և պահմանեցին հայ եկեղեցին։ Եվ ասզեցին մինչև այստոր, ուստի մեր պատգամը, որ հիշենք և ամուր պայինք մեր մտքի և ուղում մեջ այսօրվա խորուրդը, որ Քրիստոսի արյամ և նահատակների արյամ կանգում մնաց եկեղեցին, աստոտում, և մենք այսօր պարտավոր ենք նույնիսկ մեր արյամ գնով պահպանելու այս եկեղեցին, զորացնելու այս եկեղեցին, օգտակար լինելու հայ եկեղեցուն, հայ ոգևորականին և հայ ժողովրդին։